Կոնկրետ որոշում, որի մասին ձեզ տեղեկերպահում, թե պարզապես իրավիճակն էր ներկայացվում։ Իրավիճակն էր ներկայացվել եւ յուրաքանչյուր քաղաքական ուժ իր կարծիքն էր արտահայտել։ Այդքանը փակ հանդիպում ա եղել չբարձրացան ենք, էլի։ Կան որոշակի որոշումներ, ինչ որ պայմանավորվածություններ, որոնց մասին նաեւ քաղաքական ուժերի ներկայացումը։ Ես մենք անգամ շեշտ եմ, որ եղել ա փակ հանդիպում քաղաքական ուժերի ներկայացուցիչները դիմադիր իր կարծիքներն են արտահայտել, եղել են հարցեր, որտեղ համամիտ են եղել, եղել են հարցեր, որտեղ յուրաքանչյուրն իր կարծիքն է արտահայտել։ Ես չեմ կարծում, որ հիմա այս փուլում մենք պետքա հրապարակային ասենք, թե ինչ են քննարկել, ինչ չեն քննարկել։ Այսքանը։ Իսկ ինչպես է գնահատում, որ նաև այս հավաքին հանրապետականին ներկայացուցիչն է, հանրապետականը առաջին իսկ օրվանից հայտարարել է, որ սարեստում է ներքաղաքական օրակարգը, կանգնած է Հայաստանի եւ Արցախի կողքին, մեր հայոց բանակի կողքին, եւ մենք ենք ներքաղաքական օրակարգը սարեստրել, 13 քաղաքական ընդդիմադիր ուժերով էլի հայտարարություն են կարել, եւ այս իրավիճակում մեկ անգամ չէ, որ ասել են, որ սա պատմական ու կարեւոր բարձ ժամանակաշրջան է մեր երկրի համար եւ այդ պետք է ներքաղաքական օրակարգերով առաջ գնանք։ Պաշտպանությունը, այսինքն բոլոր վարչապետը լսել է տեսակետերը քաղաքական ուժերի, ինչ նպատակով է դարում, պետք է ինչ-որ միասնական մոտեցում լինի։ Վարչապետի նպատակի մասին կարող եք խոսել վարչապետի հետ կամ ներկայացուցիչների հետ կառավարության։ Ես ասացի, քաղաքական ուժերը հրավեր ա եղել, խնդիրը Արցախն ա եղել, ռազմական գործողությունները։ Մենք յուրաքանչյուր քաղաքական ուժի կարծիքն ենք արտահայտել եւ դրանից հետո արդեն ավելի ինֆորմացիա չեմ կարող տալ։ Արցախի անկախության ճանաչման հարց քննարկել է։ Ինչ արցախի հետ ձեր տեսակետները համընկնում են Արցախի հարցում։ Ես կարծում եմ, որ համակնում են, թե չէ պետք է հարցնեք իրենց, մենք մեր կարծիքը շատ հստակ ասել ենք։ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Արցախի անկախության հարցը ես չեմ կարող արդեն գաղտնազերծել, թե ինչ են քննարկել։ Բայց հանրապետականի դիտորոշումը ինչի՞ համաձայնությունը ձեռք է բերվել, բայց հանրապետականի դիտորոշումը շատ պարզ է հստակ արել։ Հիմա տեսեք, դուք ինձնից ստիպում եք, ես մտնեմ էլի ներքաղաքական օրակարգի մեջ, մեր կարծիքը արտահայտեմ, մեր կարծիքը շատ հստակ է եւ պարզապես փակ քննարկում ա եղել, չեմ կարծում, որ երեխեք ջան, մենք հիմա պետք է նստենք եւ այդ քննարկումների մասին խոսենք, ով ինչ է ասել։ Կրկնում եմ, չեմ կարող էլի գաղտնազերծել։ Մենք հստակ նշել ենք, Արցախը չի կարող ունել երբեք ոչ մի պարագայում Ադրբեջանի կազմում, իմ կարծիքով պետք է անել հնարավորինը, սա իմ մասնավոր կարծիքն է, որպեսի այդ հրադադարի ռեժիմը աշխատի։ Պարոն Շահմազանը ներկուսակցական քննարկում եղել է Սերժ Սարգսյանի հետ այս Արցախի հարցում։ Ես այստեղ եմ, բնականաբար եղել է ներկուսակցական քննարկում եւ ես ինքնագլուխ չեմ եկել ներկայացել այս հանդիպանը։ Բայց եթե կարծում այս պահին այս փուլում անկախության ճանաչումը Հայաստանի կողմից արդյոք արդարացված կլինի։ Ես հասկանում եմ, որ գայթակղությունը մեծ է ինձնից քաղել այնինչ դու շատ եք ուզում, բայց երևի այդքան էլ երկար ժամանակ ազգային ժողովի չեմ հեռացել եւ չհիշեք, որ ես ասում եմ այն, ինչ որ տվյալ ժամանակաշրջանում պետք է։ Այսօր մենք ռազմական դրության մեջ ենք, ես ավել բան չեմ կարող ասել։ Արցախի, Հայաստանի կողմից Արցախի ճանաչումը պետք է իմ խորին համոզմամբ արվի այն ժամանակ, որը օգուտ կբերի Հայաստանի դիրքերի ամրապնդմանը եւ կլինի շահունակական այլ միջազգային ակտորների կողմից։ Իսկ ներող են հանդիպում եղել է Սերժ Սարգսյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ։ Ես այստեղ եմ հանրապետական կուսակցության ներկայացուցիչը, որպես Սերժ Սարգսյանի քաղաքական ուժի ներկայացուցիչ։ Միջեւ այսօրը նկատի ունե պարոն Շահմազանը։ Ես պատասխանեցի ձեր հարցին, շնորհակալ եմ։